Անտառից եկած կանաչը հևնին, հիշում է կանաչ իր ընկերներին, արահետներն է հիշում ձյունի տակ, հիշում է բացատն ու բուքն սպիտակ։ Երկինքն է հիշում իր գլխի վերև, և իր մայր անտառին ասեղնատերև, հովերն է հիշում նագարնն այն, որ իրեն այդպես օրորում էին։ Վահորդյան ծոհի գոհարն է հիշում, և մայրամուտի տևեն աբրեշում։ Հիշում է սոսափան ամեն մի ծառի, խարույկն է հիշում անտառը պահի։ Հիշում է բոլորն ու չի ափսոսում, որ էլ անտառի երգը չի լսում։ Ինչու ափսոսա, երբ իր թևերին գարունը բերեց երեխաներին, գարունը բերեց այս ձմռան օրով և տուն է մտել կանաչ շորերով։ Ե՞րբ է նա այսպես զուգվել, զարդարվել և մարդկանց այդքան հրճվանք պատճառել։ Ե՞րբ է նա եղել այսքան երջանիկ, ե՞րբ է նա տեսել այսքան խաղալիք։ Ե՞րբ է նրա մոտ այդքան մանուկների եղել ու պարել մինչև ուշ գիշեր։ Զարդարանքներով, ասհերով իր պենչ, կանգնել է ուրախ մանուկների մեջ։ Այնպես հպարտ է նայում աշխարհին, կարծես հենց ինքն է բերել նոր տարի։